Now I would like to invite Sambal Hagopian to speak on behalf of the Yerevan City Council. Այժմ դուհրավիրեմ Սամուել Հակոբյան, որ Երևան քաղաքական խորհրդի եւ Հայաստան ճաշինգի խոսքը փոխանցի։ Բարև ձեզ։ It's a pleasure to be here. Makes every Armenian to be proud to see how many Armenian children are here, to see the way you raise your children here. The amount of the people and the vibe and energy are not corresponding to each other because you are many, but the way you sound, the way you look feels like I'm in Yerevan and feels like it's thousands and thousands of us here. Today is the day that we are here to commemorate the Armenian genocide, but we must acknowledge the challenges that our nation is facing today. And unfortunately, I can say that, yes, Armenian genocide happened 109 years ago. But the clear way to say it is that it started 109 years ago, and it's not over. It's still going on. And as long as international community, international organizations neglect the reality, do not want to call the things the way they are, and do not want to have real measures and demands of accountability of the criminals, of the war crimes that have been done towards our nation, towards our land, towards our culture and history, nothing is going to change. We must have this day as a day to call our voices to condemn in the real, practical way to stop genocide and to prevent atrocities like genocide. Unfortunately, double standards and are being used towards the nations who are being victims of genocide. Because it doesn't matter who is the one who is killing the people. International communities cannot have different sanctions towards the aggressors. It has to be same towards everyone. That is the only way to stop the genocide. Commemoration, nice speeches, walks, this is not enough. We must, as Armenians of all over the world, we are a very specific and unique nation. There is almost no one who has such diaspora in USA. There is no one who has such diaspora all over the world. We must stand united in condemnation of genocide, and we must work together to find the path, the way to make actual steps to punish the ones whose fault this is and to make sure this is not going to happen again. Բարև ձեզ, նորից։ Ինչնասած։ Շնորհակալություն։ Շատ այսօր տխուր խորհրդանշական օր է, բայց պետք է ազնիվ լինեմ, ինձ շատ ուրախ եմ զգում ձեզ տեսնելով։ Շատ հպարտ եմ զգում, որ սպասում ենք տեսա ինչքան մանուկ երեխաներ, ովքեր Հայաստանում չեն ծնվել, իրանց ազգայինական ոգին իրանց ճակատին դաջված է։ Դա որ տեսնում ես, դա հպարտություն է տալիս։ Եվ ես շնորհակալ եմ բոլոր այն ծնողներին, բոլոր այն հայ մարդկանց, ովքեր դասիլակում են նման հայ երեխաներին։ Սա է մեր միակ երաշխիքը, ոչ միջազգային հանրությունը, ոչ պայմանավորվածություններ, ոչ մի բան, որ հայ ազգից դուրս է, չի կարող մեզ փրկել։ Միակ բանը, որ մեզ կարող է փրկել, դա մենք ենք, մեր միասնությունը։ Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի որևէ լավ լուր, որը ես ձեզ կարող եմ հիմա փոխանցել։ Հիմա այս պահին ցեղասպանությունը շարունակվում է, ցավոք սրտի այն ինչ տեղի ունեցավ Արցախում, դա վերջինը չէր, ինչ տեղի ունեցավ մեր ազգի նկատմամբ։ Ցավոք սրտի նույնիսկ Արցախը արդեն շատ մարդկանց աչքերում երևում է իբրև անցյալում եղած խնդիր, սակայն մենք երբեք չպետք է մոռանանք ինչ է տեղի ունեցել, եւ առավել եւս երբեք չպետք է սարքենք Արցախի կորուստը իբրև հիշատակ։ Պայքարը պետք է լինի գործնական, պայքարը պետք է լինի իսկական, եւ ամենակարևորը պետք է լինի հայկական եւ միասնական։ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները արկածախնդիր են առնվազն, անգրագետ են առնվազն եւ կործանարար են առնվազն։ Այս քաղաքականության արդյունքում, եթե չասեմ, որ Արցախը վերացել է, ապա պարտավոր եմ ասել, որ Արցախը դարձել է արյունոտ մի վերք։ Եվ այդ վերքը բուժել է շատ բարդ է։
Երբեմն մարդիկ կան ասում են դա անհնարիններ, անհնարին չէ, բարդ է, եթե միասին լինենք կհաղթահարենք։ Եվ այնինչ այսօր տեղի ունենում Տավուշում, դա այդ նույն 109 տարի առաջ սկսած ցեղասպանության շարունակական գործընթացն է, որովհետև երբևիցե adekvat իրական գործնական պայժամիջոցներ չեն կիրառվել այն հանցագործ պետությունների եւ ազգերի հանդեպ, որոնք դրա հեղինակն են։ Չեմ կարող չհիշել Սողոմոն Թելերյանին։ Նա սատկացնելով թուրքական ղեկավարության գլխավորներից մեկը Թալաթին, գերմանական դատարանում շեշտեց, որ նա սպանել է նրան, բայց մարդասպան չէ։ Մենք պետք է բոլորս այդ հոգով շարժվենք։ Սպանելով նրանց, ովքեր ուզում են սպանել մեր պետականությունը, մենք չենք դառնում մարդասպան։ Մենք դառնում ենք արժանապատի հայ ու մենք դառնում ենք իսկական ժառանգներ Արամ Մանուկյանի եւ նման բոլոր ուժեղ հայերի, ովքեր իրենց կյանքը եւ գաղափարը նվիրել են մեր պետականությունը, նվիրել են մեր շարունակական լինելուն։ Եթե չպայքարենք ու չհասնենք հաղթանակի, ուրեմն մենք իրենց արժանի ժառանգներ չենք։ Եթե մենք չպայքարենք, ուրեմն Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, բայց մեր ուղիղ պարտականությունն է ապացուցել, որ դա սխալ է։ Մեր ուղիղ պարտականությունն է ապացուցել, որ մենք եթե ունենք խելք, չենք կարող հավատալ, որ թուրքը կարող է լինի մեր անվտանգության երաշխավորը։ Եթե ունենք հոգի, չենք կարող համակերպել այն փաստի հետ, որ մենք պետք է մոռացության տանք ցեղասպանությունը։ Եթե ունենք սիրտ, պետք է պայքարենք թե Արցախի, թե Թավուշի համար։ Դա է միակ ճանապարհը լինելու հայ ազգ մինչև վերջ, չդառնանք փախստականների նեղված, ոչնչացած, երբեմնի ուժեղ ազգ։ Ոչ, մենք պետք է լինենք, ինչ միշտ եղել ենք, մենք պետք է աշխատենք եւ պայքարենք։ Պայքարը այլընտրանք չունի, միասնականությունը այլընտրանք չունի, հայ լինել այլընտրանք չունի։ Շնորհակալ եմ։